Սիրելի հայրենակիցներ, մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի կեցավայրում եւ արդեն մի քանի ժամ քննարկել եւ համաձայնեցրել ենք հետեւյալ հայտարարության տեքստը։ Հայտարարություն Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման։ Մենք, ներքոստորագրյալներս, հավատալով եւ հավատարիմ լինելով մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի վարդապետությանը, Սրբոց Թադեոս եւ Բարդուղիմեոս առաքյալների քարոզչությամբ սերմանված հավատին, Գրիգոր Լուսավորչի եւ Տրդատ Գ. Մեծ հայոց թագավորի ջանքերով հիմնադրված Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու սրբազան ավանդությանը, ընդգծելով Հայաստանի Հանրապետության արժեքահենք հանրության զարգացման եւ ազգային ինքնության պահպանման կենսական գործում Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու առանցքային դերն ու նշանակությունը, մտահոգված լինելով Հայաստանեայց Առաքելական մեր Սուրբ Եկեղեցու փաստացի պետի եւ նրա ձևավորած մերձավոր շրջապատի ներկայացուցիչների կողմից Ավետարանի սկզբունքներով ապրելու եւ քարոզելու առաքելության ձախողմամբ, հոգեւոր կյանքի խաթարմամբ, բարքերի այլասերման աղաղակող փաստերի նկատմամբ հանդուրժողականության դրսևորմամբ, դատապարտելով եւ անընդունելի համարելով եկեղեցին քաղաքականության մեջ ներքաշելու, այն տարբեր օրակարգերի եւ օտար շահերի ծառայեցնելու հակականոնական գործելակերպը, արձանագրելով, որ եկեղեցու կամայական կառավարումը եւ խտրականությունը հանգեցրել են հոգեւոր կյանքի բնականոն ընթացքի խաթարման, եկեղեցու ներսում պառակտումների, ազգային հոգեւոր արժեքների հետընթացի, ընդունելով եւ ճանաչելով մեր բաժին մեղավորությունը եւ պատասխանատվությունը Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցում ստեղծված այս իրավիճակի համար եւ ապաշխարությամբ վերափոխվելու անհրաժեշտությունը, համոզված լինելով, որ արժեքահենք հասարակության տեսլականը հնարավոր չէ կյանքի կոչել առանց մեր արժեհամակարգային կենտրոնի՝ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման, հայտարարում ենք Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման մեկնարկի մասին, որը կիրականացվի հետևյալ ճանապարհային քարտեզով։ Առաջին, բարենորոգման օրակարգի հանրահռչակում։ Երկրորդ, Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու փաստացի պետի հեռացում, հանգստի կոչում։ Երրորդ, սահմանված կարգով կաթողիկոսական տեղապահի ընտրություն։ Չորրորդ, Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու կանոնադրության ընդունում։ Կանոնադրությամբ պետք է սահմանվեն ամրագրված սկզբունքների պահպանման, ֆինանսական թափանցիկության եւ հոգեւորականների բարեվարքության ապահովման կառուցակարգեր։ Հինգերորդ, սահմանված կարգով ամենայն հայոց կաթողիկոսի ընտրություն։ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու հոգեւորականաց դասին եւ բոլոր հետեւորդներին կոչ ենք անում աջակցել, միանալ եկեղեցու բարենորոգմանը, համախմբվել այս նպատակի շուրջ, հանուն Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու, հանուն Հայաստանի Հանրապետության եւ մեր ժողովրդի։ Մենք, ներքոստորագրյալներս, ձևավորում ենք համակարգող խորհուրդ, որին վերապահում ենք Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման կազմակերպչական գործառույթներ։ Սույն կազմը կարող է ընդլայնվել համակարգող խորհրդի միաձայնությամբ։ Եւ ստորագրում է հայտարարությունը. Նիկոլ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության վարչապետ, Տեր Հովնան արքեպիսկոպոս Տերտերյան, համաձայնեցվել է հեռավար կարգով, Տեր Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյան, Տեր Աբրահամ արքեպիսկոպոս Մկրտչյան, Տեր Առաքել արքեպիսկոպոս Քարամյան, Տեր Սիոն արքեպիսկոպոս Ադամյան, Տեր Վազգեն արքեպիսկոպոս Միրզախանյան, համաձայնեցվել է հեռավար կարգով։ Տեր Անուշավան եպիսկոպոս Ժամկոչյան, Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյան, Տեր Արտակ եպիսկոպոս Տիգրանյան, Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյան։ Եվ հիմա մենք ստորագրման բուն արարողությունը կիրականացնենք եւ մեր հետագա քայլերի մասին լրացուցիչ կտեղեկացնենք։ Ուզում եմ տեղեկացնել, որ այս ճանապարհին կարևոր իրադարձություններ են վաղը Սուրբ Սարգիս եկեղեցում տեղի ունենալիք ճրագալույցի պատարագը եւ Սուրբ Ծննդյան պատարագը Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում։ Եվ խնդրում եմ արարողությունը եզրափակենք աղոթքով, ինչպես կարգն է։ Օրհնեալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկնից ես, սուրբ եղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղեցին կամք քո, որպես երկինս և երկրի, ըսած մեր անհապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողունք մերոց պարտապանած, և մի տանես մեզ ի փորձություն, այլ փրկե մեզ չարէն, զի քո է արքայությունն և զօրությունն և փառքը հավիտյանս լինեն։ Ամեն։ Զգործս ձեռաց մերոց ու բարի մեզ Տեր, զգործս ձեռաց մերոց հաջողեա մեզ։ Ամեն։ Ամեն։ Ամեն։